Cât lume în care film, pino studiam, îmi nevați am o begna zareanii, comit. Pe chesor, Jose, mi uriș, atfați în masin, hai film, pino studiai, vor merge mi comit, anța starvani, hai na bervela, e mișe vaisor, arber, arber, ze va ceapi așa că tankele în câte catarel, mer, formati meci, macrelov, carchi berelov, e bovanda cuțun, ira meș, mâțânelov. Iată, sunt slab, oare muzum nericasne. Vera կանգնել ենք մի ուճուր հատված ընկերոջ կողմից, Գարեգին ստուդիայի կողմից, կոլաժը, ուրեմն, որ տեսնում եք Սասուցի Դավիթի հետքի վրա, Քոչարի աշխատանքներով հավաքված կոլաժն է Արեգինի կոմից։ Հետագայում նպատակ ունենք ամբողջությամբ իրան վերականգնենք, ինչ որ եղել է իր օրիգինալ տարբերակը, դա իր մեջ չի կանգայով երկաթից պատրաստված Սասուցի Դավիթն է եղել։ Եվ ցանկություն կա ավելացնելու անվանումը Հայ Ֆիլմ Ստուդիան, որը հետագայում կունենա իր մեծ գլոբալ ֆունկցիոնալությունը։ Գնանք ներկայացնեմ ձեզ, թե մենք ինչ ենք պեղե 23 թվականում Հայ Ֆիլմ Ստուդիայում և ինչ աշխատանքներ են կարել մեր թիմը, Արմատը և Մոսկվա։ Համեցեք, տեսեք, թե մենք ինչ ստուդիաներ ենք հայտնաբերել Հայ Ֆիլմ Ստուդիայում։ Առաջինը կուզենամ ուշադրություն դարձնենք մեր կանոնակարգին, մեր հյուրերին, մենք օրդորում ենք պահպանել, հետևել և 12 կետով ներկայացնում ենք, թե ինչ ձևով իրանք պետք է իրենց դրսևորեն։ Դա սոցիալական դաստիարակման, կրթման մի էլեմենտ էլ է մեր կողմից ոնց որ դուրս գալիս, որ մենք հասարակությանը ներկայացնում ենք հանրային միջավայրերում իրանց պահելու։ Ստեղ ներկայացվում է մեր կողմից քարտեզը, որտեղ ինչ կա, որտեղ է զուգարանը, որտեղ է ստուդիաները և բակը։ Հիմա ես կուզենամ ձեզ ներկայացնեմ Արարատ դահլիճը։ Արարատ անվանումը մենք վերցրեցինք Կինո Ռասիայից, դե գիտեք, Կինո Ռասիան էլ մեր առաջին նախագիծն էր, լքված միջավայրը, որ վերադարձրեցինք հանրությանը։ Խնդրեմ, սա Արարատ դահլիճն է, տեսնում եք, օրիգինալ պահպանված դեկորացիաները, սովետական ժամանակահատվածից մտածված ակուստիկ առաստաղ, որը հնարություն է տալիս ձայնը այստեղ էլի ստանալ այն որակի մեջ, ինչը շատ կարևոր է երաժշտությունը մատուցելու համար։ Այստեղ ելույթ է ունեցել մեր կողմից հրավիրված աշխարհահռչակ դիջեյներից Բենքլոկը, երկու ամիս առաջ հյուրընկալվել էր, մենք նշում էինք մեր մոս թիմի 5 տարին, շատ էպիկ էր Բենքլոկի այցելությունը և ելույթը այս դահլիճում, հանրությունը շատ մեծ-մեծ ապրումներով այդ երկու օրը անցկացրեցին ու գնացին շարունակեցին իրանց վայելել կյանքը։ Բենքլոկը որպես արտիստ ինքը շատ մեծ անուն ունի, ինքը ներկայացնում է Բերհայն ակումբը Բեռլինից ու շատ հետաքրքիր էր, որ հենց այս շենքը իր ճակատային հատվածով ճարտարապետական լուծումով շատ նման է այդ Բերհայն ակումբին, երբ որ ինքը մոտեցավ, տեսավ շենքը, շատ իրար էր անսպասելի էր, որ ինքը հնարավորած նմանատիպ շենք տեսնի ու շենքի մեջ ելույթ ունենա, ու ինքը ասեց արել, վաո, մինի Բերհայն, ես արտահայտությունով։ Կարելի ասել ինքը կնքեց իր ելույթով այս տեղը որպես location, որպես կետ Երևան քաղաքում, Երևան քաղաքի մոտ Հայ Ֆիլմ Ստուդիա միջազգային մակարդակի մեջ, որտեվ իր ելույթը ու իր ելույթից հետո մեր հետ մնալը, հյուրերի հետ շփվելը, դա շատ կարևոր մի պահ էր մեր համար։ Շնորհակալություն իրան։ Ինչպես տեսաք Արարատ դահլիճի չափերը և հնարավորությունները, մենք և նմանատիպ երկու հատ ունենք ստուդիաներ, երկու զույգ տենց համանենք իրենց, Շաքարակագույնը և Կապուտ ստուդիաները։ Մի քիչ ձեզ հիմա բարդ կլինի հասկանալ ակուստիկ հնարավորությունը այս սենյակների, բայց երբ որ դուք լինեք այս սենյակի մեջ ու կնդրեք այն երաժշտությունը, ինչը մենք մատուցում ենք, ինչը մատուցվում է մեր երաժիշտների կողմից այստեղ, պատկերացնեք իր որակը։
իր ակուստիկ որակը։ Այս ստուդիաները մենք տրամադրում ենք տարբեր երաժշտական խմբերի, արտիստների, փորձերի համար, իրանց երաժշտության գործիքների ավելի խորը հասկանալու համար։ Անցած տարի, երբ որ մենք հայտնաբերեցինք այս ստուդիաները, իրանք համեմատած մնացած տարածքների, մնացած սենյակների հետ շատ ավելի լավ վիճակում էին։ Մեր կողմից մաքրվեցին, մի փոքր ավելի կարգի բերվեց, որ ֆունկցիոնալությունը իրանք շարունակական լինի։ Փորձում ենք խոնավությունը մեջից անենք, որտեղ իրանք հատուկ ստեղծված պայմաններում հատուկ տարածք, հատուկ շենք է, այնպես ասեմ, շենքի մեջ շենք է կառուցված, որ այդ ինքը այդ վակումը ապահովի եւ բնական ծայներից հեռու մնա։ Այնտեղ մի փոքր ավելի աշխատանքներ են կարել հատակի հետ կապված եւ էկրանի հետ կապված։ Սա, ինչպես նկատեցիք, արդեն կապուտ ստուդիան է, մեր էլի կողմից հայտաբերված։ Իր ակուստիկ հնարավորությունը արդեն սիրելա տվե մեր հյուրերին, որ այստեղի ցուցահանդեսները, պերֆորմանսները, որ անցկացվում են, թե մուլտիմեդիայի, ասենք, թվային արվեստի, թե երաժշտական ուղղություն ունեցող միջոցառումների ձևաչափերով վայելում են, վերջի անգամ այստեղ ներկայացվել է էկրանի վրա հայ ֆիլմի կողմից ստեղծված մուլտֆիլմերի շարքը մոտ 40-50 ռոպեանոց լուպով մեր երիտասարդները այդ մուլտերի կոլեկցիան հավաքել էին եւ ներկայացնում ենք այս գեղեցիկ էկրանի վրա։ Շատ շատ էպիկ էր, բավականին հյուրեր նստած վայելում էին այդ հաճույքը, ու շարունակական դա կլինի։ Հետևեք Հայ ֆիլմ ստուդիայի էջին եւ դուք կիմանաք, թե այստեղ ինչա տեղ ունենում։ Բացի միջոցառումներից, մենք այս ստուդիաները ուզում ենք եւ իրականացվում են տարբեր երաժշտական խմբերի կողմից երաժշտական փորձերը, իրանց գործիքների փորձերը, որտեղ բացի երաժշտական գործիքներից ունենք այդ տաղանդներ, ովքեր ստեղծում են սինթեզներ, որը եւ կարեւոր է նմանատիպ ակուստիկ սենյակներում փորձարկումներ անել բարձր որակի ձայնային համակարգով, եւ այդ հնարավորությունը մենք իրենց տալիս ենք։ Եվ ուզում եմ ձեզ ներկայացնեմ մեր բակը, որը տարբեր ինժեներական եւ շինարական լուծումներով դառնում է մեր հյուրերի սիրված միջավայրից մեկը։ Մենք փորձում ենք ամառը այստեղ անցկացնել շատ լավ միջոցառումներ, որը շատ էպիկ եւ հիշվող կդառնա հյուրերի, մեր համախոհների, մեր ընկերների համար։ Մեր կոնցեպտը շինարական բավարշե միջավայրը ձևավորելու համար մենք օգտագործում ենք օգտագործվածը, որ մենք իրանց վերակենդանացնում ենք եւ տալիս ենք նոր կյանք օգտագործելով իրանց։ Օգտագործելով այնքանով, ինչքանով որ մենք իրանք հարմար են։ Օրինակ այս ավտոբուսը օգտագործում ենք հենց իր նախատեսված այս ձևաչափով։ Այնտեղ ներսում հանգստանում են հյուրերը, սպասում են, հանգստանում են արտիստները, սպասում են իրանց ելույթին, երբ որ ելույթ են ունենում բեմում։ Ինչպես տեսնում եք, ավտոբուսը մենք տեղադրել ենք բեմի ետևի մասում, եւ ինքը իր ֆունկցիոնալությունը եւ իդ բեմային, ասենք, հանգստային այդ մասը, որը լինում է, ասենք, բեմի հետա մասում, արտիստների, երաժիշտների համար լիարժեք համապատասխանում է իսկական ֆունկցիոնալությանը։ Այս ավտոբուսը 60-ականների մեքենաներ են, հավանական է, որ իրանք օգտագործվել են տարբեր հայ ֆիլմի կողմից տարբեր ֆիլմեր նկարահանումների ժամանակ, օրինակ մենք ենք մեր սարերը, օրինակ մենք ենք մեր սարերում այս ավտոբուսները կանգնած են եղել սարում, եւ նրա մեջ հանգստացել են մեր հայտնի այդ ֆիլմում նկարված դերասանները։ Հայ ֆիլմը իր ամբողջ տարածքով անցնում է ակադեմիական այդ ծրագրի մեջ ամտնում որպես արհեստի եւ արվեստի կլաստեր։ Հրավիրված է պետության կողմից արդեն ճարտարապետների խումբ Համբուրգից, մենք իրանց հետ արդեն շփվել ենք, ծանոթացել ենք, շատ ոգևորվել են, որ նմանատիպ թիմ գոյություն ունի Հայաստանում, որտեղ այն բովանդակությունը, որ մենք ենք պահում, ու ներկայացեցինք իրանց մեր ծրագրերը, թե ինչ ձևաչափի, ինչ ձևով մենք ուզում ենք զարգանա այս տարածքը, իրանք շատ ոգևորվեցին։ Դա մեզ ուժ է տալիս, դա մեզ ավելի է
հնարավորություն տալիս մենք մեր ծրագրերը, ինչի մասին ես պատմեցի, ինչի մասին ես խոսեցի, ավելի խորը անելու, ավելի ուժեղացնելու։ Մեր ցանկությունը սա դառնա ավելի գիտաինժեներական մի թաղամաս, պահպանելով մշակութային հասցեն որպես iFilm, որտեղ գեներացվի ինժեներական մտքի և նմանատիպ մարդկանց համար դառնա մի օջախ, որտեղ իրանց փորձեր անեն, իրանց հետազոտություններ անեն, ցանկություն կա հեռաչափ տպագրության հնարավորություններ ունենալ, ինժեներիայի կողմից ավելի շատ խորացած ձայնային ինժեներիայի, լույսային ինժեներիայի դասավանդումներ, կրթական ոլորտի մեջ դա ամեն ինչ նոր մասնագիտություններ դրանք որպես դառնան մեր երիտասարդների համար։ Տարածքները, նմանատիպ շենքերը, նմանատիպ տեղերը մեզ ավելի են հնարավորություն տալիս, նաման հիմա, երբ որ մենք ստեղ սկսել են գործնություն արդեն, տեսնում ենք մեր հարևան երկրներից հյուրերի այցելություններ ու իրենց էմոցիաները, որ իրոք նմանատիպ միջավայր, որ այսպես ձևավորվում է, այսպես հնարավորություն ունի իր ռեսուրսներով, ու այն բովանդակություններ, որը մենք ենք իրա մեջ պահում, տպավորվում են, շատ են տպավորվում ու մենք հասկանում ենք, թե մենք ինչ ունենք այսօր, մենք ինչ ռեսուրս ունենք ու դա պետք է օգտագործել, ու օգտագործել այն աստիճանը, որ մենք կրտենք և ունենանք շատ ուժեղ հասարակություն։